ինչ է կատարվել Անկարայում։ Միայն հասկանալով, թե ինչ է կատարվել Անկարայում, մենք կհասկանանք ինչ դերակատարություն ստանձնում է Ալիևը։ Անկարայում կայացել է մի բան, մի երևույթ, որը Ռուսաստանի Դաշնության հայտնի թուրքագետներից մեկը, Վլադիմիր Ավատկովը, բնութագրեց հետևյալ կերպ. Թուրքիան ստորագրել է համաձայնություն մասնակցել պատերազմում և Իրանի, և Ռուսաստանի դեմ։ Ահա և Ալիևի դերակատարությունը։ Այստեղ ինչ կա անհասկանալի։ Այդ դեպքում փորձենք հասկանալ Փաշինյանի դերակատարությունը։ Նա իրականացնում է ինչ որ ցանկանում են Էրդողանն ու Ալիևը։ Վերջ։ Նա օկուպացիոն ռեժիմի պարագլուխը։ Զուտ։ Թուրքացնենք տարածքը։ Թրքացնենք տարածքը, թրքացնենք Սյունիքը, թրքացնենք Շամշադինը, թրքացնենք Գյումրի, թրքացնենք Երևանը։ Էս է իր դերակատարությունը։ Ուրիշ չկա։ Նա ուրիշ չունի։ Նա Տրամպից է ստացել կանաչ լույս։